անձնական հաշիվ չէ, սա երկրի իմիջի հարցն է։ Մենք հայ կդառնանք, թե կմնանք այս վիժվածքին, ես այսպես եմ անվանում այսօրվա վարչապետին։ Սա թուրքի գործակալ է։ Կարող եք բարձրացած ասել։ Ես խնդրում եմ, այսօրվա այս որ հավաքում են այս նախարարները, սա ինչ 4 րոպե թափեց նրանց գլխին, որ անկապ նախադասություններ ասելով, ոչ մեկը մի հատ չի ասում, այ մեծարգո վարչապետ, թուրքն եկել նստել ա մեր տարածքի վրա, դու մեկի հողամասն ես առնում, մեկին կոռուպցիայի մեջ ես բռնում, կոռուպցիա է, եթե ինքը իր կնոջ հետ թռնում է, գնում է, չգիտեմ, Չինաստան կամ չգիտեմ Սինգապուր, դու Սինգապուրի տեղը գիտես, գնում է իր կնոջ հետ նկարի, սելֆի անի։ 200 առավ, նստավ վիրևը նկարված, մեսուն արժի 37 միլիոն դոլար։ Էդ ինչքան կոռուպցիա է։ Եթե մեկը պարզոր բան առնում, ավտոմատ, պարզոր չի առնում։ Ես այդ ուղեղով ո՞նց է աշխատում։ Հələ մաս նախարարներին նայա։ Որի առողջապահության նախարարը կրթություն չունենա։ Կա այդպեսի նախարար, Չկա։ որը կոնչիկ ուտելով իր վարչապետի հետ, թուղթեր հետ է ուտում, կուկուզներ կրծելով, ինքը դեռ պարում է։ Հələ թող պոլիկլինիկաները մտնեն կամ հիվանդանոցները, դեռ իր հաստերին ինչ են ասում, չգիտեմ ամեն ինչ, փուշը մտած մարդ է գնում է կանում է հերթի, իսկական ով որ առողջություն ունի, նա հերթ է կայնում։ Գոնե տարբերություն դներ, թե մարդ կա իսկական հիվանդ է, մարդ կա չնայած, սա ես վերադական եմ ասում։ Իմ ասելն է, պարոն։